Սպարտակ համաձայնես քեզ ձայնագրեմ։ Ինչ ա եղել Սպարտակ։ Ովքեր։ Բա ինչ ես գնացել հաղորդում տվել։ Ո՞վ իրանք։ Իրանք ո՞վ։ Աշխատող էին։ Որտեղի աշխատող։ Ասել են արի գրի, որ սուտ ես ասել։ Դու դրա համար ես գրել։ Վախեցել ես։ Հիմա Արայիկը Խաչիկը փող գողացել են, թե չէ։ Ոչ մի կոպեկ։ Ճիշտ ասելու ես դատարանում։